Նոր մենք տեղեկացանք, որ պղնձամոլիբդենային կոմբինատ է ներխուժել ԱԱԾ-ը, ինչ որ ստուգումներ է անում, մարդկանց է տանում։ Չի կարա ԱԱԾ-ն անի, ինքը հիմա տերորի է ենթարկում ընդեղի մեր աշխատակիցներին։ Ինչն է նպատակը, ինչ են ուզում, ինչի է դա անհասկանալի է մեր համար։ Իսկ ում են տանում, պան Հակոբյան, տեսանք, որ ինչ որ աշխատակիցներին մի քանի բերման ենթարկված ունենք։ Մենք ինֆորմացիա չունենք, հարկանում իրանք մտել են, սաղ բլոգել են վարճական շենքը և չեն թողում, որ պաստաբանները, իրավաբանները որև է մեկին մոտենան։ Հասկացա, աշխատակիցներին ուղակի իրենց հետ տանում են, այսինքն։ Այո, որև է բացատրություն չեն տվել մինչև այս պահը, ինչ է կատարվում։ Ձեզ համար անակնկալ է եղել, այսինքն իրենք անակնկալ մուտք են գործել ձեր տարածք։ Իրանք անակնկալ չեն արդեն իրանք մեր համար, իրանք եկել էին մի անգամ, մնացել են մի քանի օր, 3-4 օրը գնացել են, այսօր նորից որոշել են հետ գալ։ Բայց այն ժամանակ եկել, հիմա ասեն ամենակես ինչ կան հասկանում են, ու ուժային իրանք ակնհայտա, որ փորձում են մարդկանց վախեցնել և վախի մտնելով դրան։ Պան Հակոբյան, ի՞նչ աշխատակիցներ են, ուղղակի հանքի աշխատակիցներ են, գրասենյակի։ Չենք աշխատակում ուղղակի հանքի, վերսենսի աշխատակիցներ են, ի՞նչ կապ ունի հանքից են, գրասենյակից են, թե որտեղից։ Ուզում եմ հասկանամ, ում են բերման ենթարկում, ինչ որ հատուկ անձանց, թե ով կա գրասենյակում, իրենք ուղղակի բերման են ենթարկում։ Չգիտեմ, ենթարկում եմ, որ իրանք դուրը չի գալիս, բայց բերման են ենթարկում, ես ի՞նչ իմանամ, որ ի՞նչ սկզբունքով են իրանք բերման ենթարկում։ Ինչ որ ցուցակ ունեն, այդ ցուցակով շարունակում են։